Բարի երեկո Ազատություն TV-ի ուղիղ եթերը լուրերի թողարկումն է շարունակում։ Հայաստանի վարչապետը Սանկտ Պետերբուրգում է, որտեղ մասնակցում է ԱՊՀ պետությունների ղեկավարների ոչ պաշտոնական հանդիպմանը։ Այնտեղ է նաև Ադրբեջանի նախագահը եւ կկայանա Արցախ Փաշինյան-Ալիև այս ամսվա մեջ արդեն երրորդ հանդիպումը։ Փաշինյանը չի բացառել, այնուհանդերձ պաշտոնական շփման մասին տեղեկություն չի եղել։ Այսի նախորեին բուրըն քննադատության առիթ տվեցին Փաշինյանի պնդումները, թե Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը բանակցային գործընթացում երբեք չի դիտարկվել որպես միայն հայկական միավորում։ Մասնավորապես Լեռնային Ղարաբաղի իշխանությունը Փաշինյանին կոշտ արձագանքեց։ Նաև ամենատարբեր վարկածները հնչեցին, մեկը հնարավոր է Նիկոլ Փաշինյանը իրեն ապահովագրում է առաջիկա պայմանավորվածություններից առաջ, թե ամեն ինչ մեկ է կանխորոշված էր։ Նիկոլ Փաշինյանն աշխատանքայինացով Սանկ Պետերբուրգում է, որտեղ մասնակցում է ԱՊՀ պետությունների ղեկավարների ոչ պաշտոնական հանդիպմանը։ ԱՊՀ ավանդական այս ոչ ֆորմալ գագաթնաժողովի հիմնական ինտրիգը Հայաստանի եւ Ադրբեջանի նախագահների հնարավոր հանդիպումն է։ Կկազմակերպի նման հանդիպում Ռուսաստանի նախագահը թե ոչ հայտնի չէ։ Ավելի վաղ Հայաստանի վարչապետը հայտարարել էր, թե Իլհամ Ալիևի հետ պաշտոնական հանդիպում նախատեսված չէ, բայց շփում Ալիևի հետ Հայաստանի վարչապետը չի բացառել։ Ալիևն ու Փաշինյանը 2021-ին 4 անգամ են շփվել։ Առաջին հանդիպումը կայացել էր հունվարի 11-ին Մոսկվայում Վլադիմիր Պուտինի նախաձեռնությամբ, երկրորդը նորից Պուտինի նախաձեռնությամբ նոյեմբերի 26-ին Սոչիում, նույն եռագողմ ձևաչափով։ Նոյեմբերյան հանդիպումից հետո Ռուսաստանի նախագահը հայտարարել էր, թե կողմերին հաջողվել է պայմանավորվել մի շարք հարցերի, մասնավորապես տրանսպորտային հաղորդակցությունների ապաշրջափակման շուրջ, և որ դեկտեմբերի 1-ին Մոսկվայում կայանալիք եռագողմ աշխատանքային խմբի նիստից հետո կհայտարարեն պայմանավորվածությունների դետալ ների մասին։ Եռակողմ նիստը կայացել էր, սակայն հայտարարություն չէր եղել։ Հետագա երկու շփումները Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների միջև կայացել էին եվրոպական հովանոներքո։ Նախ դեկտեմբերի 14-ին Բրյուսելում եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելներ կազմակերպել նրանց հանդիպումը, իսկ հաջորդ օրը դեկտեմբերի 15-ին նույնպես Բրյուսելում ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահ երկիր Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը։ Բրյուսելից հետո Փաշինյանն ու Ալիևը հայտարարել են առաջ խաղացման մասին։ Ավելին, ակտիվացել է նաև հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման շուրջ գործընթացը։ Արդեն նշանակվել են բանակցներ երկու կողմերից, հայտնի է արդեն նաև, որ նրանց առաջին հանդիպումը կկայանա Մոսկվայում, երբ չի հայտարարվել։ Վերադառնամ Սանկտ Պետերբուրգ։ Կունենա արդյոք Փաշինյանը Ռուսաստանի հյուսային մայրաքաղաքում այլ երկկողմ բանակցություններ, նույնպես հայտնի չէ։ Ինչ վերաբերում է ԱՊՀ գագաթաժողովի օրակարգին, ավելի վաղ Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան հայտարարել էր, թե ոչ ֆորմալ գագաթաժողովի ժողովը նվիրված կլինի առաջին հերթին միջազգային և տարածաշրջանային արդի թեմաների շուրջ դիրքորոշումների համակարգմանը և անցնող տարվա արդյունքների ամփոփմանը։ Պաշտոնական Մոսկվան վերջերս հայտարարել էր, թե ՆԱՏՕ-ի հետ այս խորը քաղաքական արճակատման հարցում մենակ չի, այլ գործելու է հետ խորհրդային երկրների և ՀԱՊԿ-ի շրջանակներում իր դաշնակիցների հետ, այսինքն ՆԱՏՕ Ռուսաստան, Ռուսաստանի և Ուկրաինայի միջև առկա լարվածությունը ամենայն հավանականությամբ քննարկվելու է այսօր ոչ պաշտոնական այս հանդիպմանը։ Հետ խորհրդային երկրներից և ոչ մեկը բացառությամբ Բելարուսի նախագահի ՆԱՏՕ Ռուսաստան հակամարտության կոնտեքստում Ռուսաստանին աջակցելու մասին հայտարարել չեն արել, իսկ Ալեքսանդր Լուկաշենկոյի արևմուտքը որպես Բելարուսի լեգիտիմ նախագահ չի ճանաչում։ Դեզ գագաթնաժողովի մեկնարկին այսօր ԱՊՀ անդամ երկրների ղեկավարները մանրամասն քննարկել են կորոնավիրուսի համավարակի դեմ պայքարի ընդհանուր ջանքերը։ ԱՊՀ անդամ պետությունների ղեկավարները շնորհակալություն են հայտնել ռուսական կողմին ակտիվ աջակցելու համար, շեշտելով, թե ռուսական կողմի մեթոդաբանության և պատվաստանյութերի շնորհիվ է նաև հաջողվում այն վերահսկողությունը տակ պահել։ Հայաստանի վարչապետը պաշտպանում է ադրբեջանցիների շահերը։ Նիկոլ Փաշինյանի վերջին հայտարարություններից այսօր կառավարության շենքի առջև բողոքել են պատերազմից հետո տեղահանված և Հայաստանում բնակվող արցախցիները։ Կարծում են, գլխավոր բանակցողը որոշել է մեջբերում սպանել Ղարաբաղի հարցը։ Հայաստանում դեռ 20,000-ից ավելի արցախցի է ապրում, յուրաքանչյուրին տրվող 25,000-ական դրամներն ասում են ոչ տան վարձի է բավարարում, ոչ ապրուստին։ Պահանջում են ուշադրություն։ Դժբախտությունների դժբախտությունն է, որ մեր երկրի ղեկավարը իրա քույրերին, եղբայրներին, իրա հայրենիքի մի մասը անվանում է ադրբեջանական։
Վերջին ասուլիսում Հայաստանի վարչապետի հնչեցրած մտքերը վրդովեցրել են պատերազմի հետևանքով տուն տեղ կորցրած արցախցիներին։ Այդ հայտարարություններին նախորդին անդրադարձել էին թե Արցախի օրենսդիրները, թե նախագահը, անթույլատրելի համարելով Արցախի սուբյեկտայնությունը նրա հայկական ապագան կասկածի տակ դնող ցանկացած հայտարարություն։ Ինչպես նաև հայտարարել, թե մերժում են ադրբեջանցիների վերադարձի մասին Փաշինյանի հայտարարությունները։ Ուրբաթորի ասուլիսում մեկնաբանելով 2016-ի բանակցային առաջարկները Փաշինյանն ասել է, որ Լեռնային Ղարաբաղի ժամանակավոր կարգավիճակի ճշգրտման հարցը ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ էր տեղափոխվելու, ու այդ դեպքում անխուսափելի էր, որ Ղարաբաղը ճանաչվելու էր Ադրբեջանի կազմում։ Իմ առջև ոչ թե դրվեց այդ փաստաթուղթը, այդ փաստաթուղթը թղթերը սեղանին էին։ Նույն իրավիճակը ըստ նրա 2018-ին էր, երբ ինքը ստանձնեց պաշտոնը։ Փաստացի ուզում են սպանել Արցախյան հարցը, չեն հարցնում Արցախի բնակչությանը ինչ է կուզում, ինչ չի կուզում։ Տեսեք, երկու տարին է լրանում, մենք գտնում ենք ստեղ փոխանակ Հայաստանի Հանրապետության կառավարությունը, իր անունից դիմի Միացյալ ազգերի կազմակերպությանը, ինքը որպես Միացյալ ազգերի կազմակերպության անդամ պարտավոր է դա անել, բայց չի անում, չգիտեմ ինչու, և դիմի ուևասի, բա գիտեք 20,000-ի չէ փախստական ունեմ իմ երկրում, ես իմ ուժը չի պատում այդ փախստականների հարցը լուծելու, այսինքն հարցին չի տալիս միջազգայնացում։ Հադրութից, Քաշաթաղից, Շուշից տեղահանվածներն այսօր հերթական անգամ բարձրաձայնում էին, թե սոցիալական ինչ ծանր վիճակում են հայտնվել, իսկ խնդիրներին լուծում այդպես էլ չի տրվում կառավարության հատկացրած 25,000 դրամով, ինչպես է հնարավոր տան վարձը վճարել, ապրելու ծախսերը հոգալ հարցում էին։ Եթե կառավարման համակարգում նստել ես, ուրեմն պետք է քո ժողովրդի հոգսը քաշես, կամ էլ վեր կենաս, ասես այս ժողովուրդ, ես չեմ կարողանում ձեր հոգսը քաշեմ, ես հրաժարվում եմ ես իշխանությունից, մի այնպիսի մարդ բերեք դրեք, որ կարողանա ձեր ժողովրդի հոգսը քաշել։ Դմերվա ես ցրտին փախստականի վիճակը ոնց պիտի լինի։ Իհարկե սարսափելի, ոչ ջերմությունն են կարողանում հասցնել ժողովուրդը, ոչ սնունդն են կարողանում հասցնել, ընդհանրապես ծայրահեղ սուղ վիճակա։ Տեղահանված արցախցիները, որ վարչապետի հետ հանդիպում են, պահանջում ի վերջո նամակ հանձնեցին կառավարությանը, դրանում նշելով, որ իրենց վիճակը օր-օրի ավելի է վատանում։ Կալանավորվել է նաև նոյեմբերյան մարտերի ժամանակ գերեվարված և Հայաստան վերադարձված 5-րդ զինծառայողը։ Չեն հանձնվել և դիլքը չեն թողել, պնդում է Մայորի փաստաբանը, գերեվարվել են հանգամանքների վերյունով։ Մարտական ծառայության կանոնները խախտելու հոդվածով հարուցված քրեական գործով 5 են մեղադրյալները, մյուս 16 հայրենադարձվածները վկաներ են։ Գերիների նկատմամբ քրեական հետապնդումները սկսվեցին վարչապետի հայտնի հայտարարությունից հետո, թե պետք է պարզել, արդյոք հանցագործությունը տեղի ունեցել։ Այս թեզը զարգացրեցին մյուս իշխանականները, մասնավորապես հրապարակվեց ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի մասնավոր զրույցի ձայնագրությունը, որտեղ նա առանց դատ ու դատաստան հայտարարում էր գերիները զենքը դրել և փախել են։ Ըստ իրավապաշտպանների դեպքերը պետք է ուսումնասիրվեն, բայց քաղաքական գործիչների հայտարարությունները կարծում են միմիայն ձգձգում են գերիների վերադարձը։ Վայոց ձորի սահմանային հատվածից նոյեմբերի կեսերին գերեվարված, ապա դեկտեմբերի սկզբին հայրենադարձված մայոր Նարեկ Գերիմյանը վերաքնիչ դատարանի որոշմամբ կալանավորվել է։ Ավելի վաղ առաջին Ատյանի դատարանը մերժել էր զինվորականին կալանավորելու քնչական կոմիտեի միջնորդությունը։ Իրավապահները Գերիմյանին մեղադրում են մարտական ծառայության կանոնները խախտելու համար։ Նոյեմբերի 16-ին մարտերի ընթացքում գերեվարված, ապա հայրենադարձված արդեն 5-րդ զինվորականն է կալանավորվում նույն մեղադրանքով։ Ազատության զրույցում գումարտակի բարոյահոգեբանական ապահովման գծով տեղակալ մայոր Նարեկ Գերիմյանի փաստաբանն ասաց, իր պաշտպանյալն ու մյուսները չեն հասցրել դիմակայել դիրքեր ներխուժած ադրբեջանցի զինվորականներին։ Փաստաբան Կարմեն Պողոսյանի խոսքով Գերիմյանը ընդունում է մեղադրանքը այնքանով, որ չի հասցրել ոչնչացնել հակառակորդին։ Մենք ընդունել ենք առաջադրված մեղադրանքային ցավալով, որ չի հասցրել իր պարտականությունը, այդ պահին դիրք մտած թշնամուն ոչնչացնելը չի հասցրել կատարել, ուղղակի չի հասցրել։ Փաստաբանի գնահատմամբ քննության ավարտին արդեն գնահատականներ կտան, արդյոք դիրքերը պահպանող Երեմյանն ու մյուսները այլի ելք, քան գերեվարվելներ ունեին։ Փաստաբանի գնահատմամբ նման այլընտրանք այդ իրավիճակում չկար։ Մեր զինվորներն ու սպաները պայմանագրայիններ ու շաքարներ չեն հանձնվել։ Հանգամանքների բերումով ստացվել է, որ գերեվարվել են, բայց նրանք դիրքը չեն թողել, դիրքից չեն փախուսի, չեն դիմել ու չեն հանձնվել։
Ըստ քնչական կոմիտեի մայոր Երիմյանը խախտել է կանոնակարգն, ինչի հետևանքով Ադրբեջանի զինծառայողները ներխուժել են Հայաստանի ինքնիշխան տարածք եւ գերեվարել դիրքում մնացած զինծառայողներին, մարտական դիրքն էլ անցել է հակառակորդին։ Քնչական կոմիտեից ազատությանն ավելի վաղ հայտնել էին, որ մարտական հերթափոխություն իրականացնող դիրքերի զինծառայողները, տեղեկանալով հակառակորդի հարձակման մասին, ունենալով զենք կիրառելու իրավասություն, մարտական դիրքի վրա հարձակված հակառակորդի զինծառայողներին վնասազերծելու, զինաթափելու փոխարեն փորձել են բանակցություններ վարել նրանց հետ։ Ադրբեջանցիները փորձել են գերեվարել հայ զինվորներին, վերջիններս էլ մարտեր մղելու փոխարեն թողել են մարտական դիրքերը եւ դիմել փախուստի, ինչի հետևանքով Ադրբեջանի զինված ուժերի զինծառայողները ներխուժել են Հայաստանի ինքնիշխան տարածք, մարտական դիրքեր, որոնք անցել են հակառակորդի վերահսկողության տակ։ Այսօր էլ, ինչպես վերջին 4 ամիսներին, չհանգուցալուծվեց ազգային ժողովի պաշտպանության հանձնաժողովի փոխնախագահի ոդիսական։ Ըստ համամասնության, այս պաշտոնում թեկնածու առաջադրելու իրավունքը ընդդիմադիր Հայաստան խմբակցությանն է, որի թեկնածուն Արթուր Ղազինյանին։ Նա իշխող քաղաքացիական պայմանագիրը 14 անգամ չի ընտրել։ Իշխանությունը նոր թեկնածու է պահանջում, ընդդիմությունը թե Ղազինյանն է ամփոփող թեկնածուն, ինչի մասին պաշտոնական նամակով տեղյակ են պահել։ Ազգային ժողովի պաշտպանության եւ ամտանգության հարցերի հանձնաժողովի փոխնախագահի ընտրությունն այսօր էլ տապալվեց արդեն 18-րդ անգամ։ Իշխանությունը պնդում է, թե ընդդիմությունը թեկնածու չի առաջադրել, իրենք ունեն լիազորություն թեկնածու առաջադրելու, սակայն հրաժարվում են։ Հայաստան խմբակցությանն են հնարավորություն տալիս։ Մեր համար ինքնանպատակ չէ, որ ամենթատ պետք է ընդդիմության թեկնածուին մերժենք։ Եթե այդպիսի նպատակ լիներ, ապա այս արդեն 3-րդ նիստը մենք չենք կոչանի, որպես իրենց թեկնածուն իրենք ներկայացնեն։ Մենք կարող ենք այսօր հենց, կարող ենք մեկ շաբաթ, երկու շաբաթ առաջ նշանակենք մեր թեկնածուին, ինչը լրիվ իրավաչափ է եւ օրինական օրենքի տարին եւ բովանդակությանը համապատասխան է, նշանակենք եւ հարցը փակվեր։ Բայց սա քաղաքական որոշում է, որ եւս հնարավորություն տալ ընդդիմությանը ներկայացնել իրենց թեկնածուին։ Մենք ցանկանում ենք, որպեսզի ազգային ժողովի պաշտպանության եւ ամենտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի տեղակալը լինի ընդդիմության ներկայացուցիչ։ Ընդդիմությունից էլ հակառակ տպնդում հանձնաժողովի փոխնախագահի թեկնածությունն առաջադրելու իրավասությունը իրենցն է։ Արթուր Ղազինյանի թեկնածությունից չեն հրաժարվել եւ չեն էլ պատրաստվում նոր թեկնածուի առաջադրել։ Շարունակում ենք պնդել, որ որոշումը թեկնածուն առաջադրումը Հայաստան խմբակցության իրավասության մեջ է եւ մենք այս որոշումը կայացրել ենք։ Որևէ մեկը չի կարող իր ճաշակով մեզ կամփցել ադրել։ Չէլ որ անի իշխող քաղաքական խմբակցությունը ինքը ուղղակի զավթելի է Հայաստանի օրենսդրությամբ ընդդիմության վերապահված փոխնախագահի պաշտոնը։ Պաշտպանության եւ ամտանգության հարցերի հանձնաժողովի փոխնախագահի ընդդիմադիր թեկնածուն Արթուր Ղազինյանը իշխող ուժի սրտով չէ։ Ղազինյանին չընտրելու պատճառներից մեկն էլ իշխանականները համարում են նրա բանակում չծառայելը։ Հայաստան խմբակցության պատգամավորի թեկնածությունը քաղաքացիական պայմանագիրն արդեն 14-րդ անգամ մերժել է։ Եթե մենք ասում ենք, որ օրենսդրական բաց կա, ինչը ցենս տանում է անվերջության, ինչը չի նպաստում հանձնաժողովի աշխատանքների արդյունավետ իրականացմանը, այո, նախագիծ նախապատրաստվում է, որպեսի սահմանափակվի այն հնարավորությունները, որոնցով անվերջ, այո, քանակական սահմանափակում կնշանակվի, որպեսի անվերջ այս պրոցեսը չշարունակվի։ Դուք շատ տեղին հարց տվեցիք եւ այդ նախագիծը ներկայումս մշակվում է, կարծում եմ արդեն 2022 թվականի լիագումար նիստերին այս հարցը կդրվի քննարկման եւ այս խնդիրը կլուծվի։ Ընդդիմության շարքերում իշխանականները նախընտրելի թեկնածուներ ունեն։ Այսօր դա հաստատեց նաեւ իշխանական պատգամավոր Արմեն Խաչատյանը, ասած թե ընդդիմությունը կարող է առաջադրել պաշտպանության եւ ամտանգության հարցերի հանձնաժողովի մյուս ընդդիմադիր անդամներին։ Ես այսօր անուններ չեմ տալիս, բայց հենց պաշտպանության հանձնաժողովում ընդդիմության ներկայացուցիչներ կան, որոնք մեր համար ընդունելի թեկնածուներ են։ Նոր քաղաքապետի ընտրությունից հետո Երևանի ավականին այսօր առաջին նիստն է անցկացրել։ Հայկ Մարությանին իշխանական իմքայլը հերացրեց, պատճառաբանություններից մեկն էր այն էր, որ նա դուրս էր եկել իշխող կուսակցությունից, ինչի պատճառով կապը խզվել էր կառավարության հետ։ Ընտրեցին անկուսակցական Հրաչյա Սարգսյանին։ Մարությանը հերացավ իշխանությանը մեղադրելով հեղափոխական արժեքներից շեղվելու մեջ։ Այսօր հայտնի դարձավ, որ նա նաև ավականու անդամի մանդատից է հրաժարվել։ Այսօր քաղաքապետի առաջին տեղակալի ընտրություն է արել ավականին, բավականին բուրըն մտնոլորտում։
Քվեարկությանը մասնակցել է 41 ավականու անդամ, 37 կողմ, 1 դեմ, 3 ձեռնպահ։ Պարոն Հովանեսյան, շնորհավորում եմ ձեզ։ Երկու տարի առաջ, երբ դեռ Բաքվում քաղաքապետ հարաբերությունները փայտ ունեին, քաղաքապետը հանդիսանում էր քաղաքացական պայմանագրի ուսակցության անդամ եւ չուներ որևէ խնդիր իր թիմի հետ, դուք նույնպես ուզում էիք պաշտոն գրավել եւ հավակնում էիք զբաղեցնել քաղաքապետի ֆինանսական գծով տեղակալի պաշտոնը։ Լինելով այդ խմբակցության անդամ, ես հիշում եմ, որ խմբակցությունը պարակտվել էր երկու մասի։ Խմբակցության ղեկավարը քարտուղարը դեմ էին ձեր առաջադրմանը, դեմ էր նաև հենց Հայկ Սարգսյանը, ում դուք պիտի փոխարինեիք։ Ավելին, դուք բոյկոտ էիք պատրաստում, որպեսզի տապալեիք ձեր փոխարեն առաջադրված մյուս թեկնածուի ընտրությունը։ Եվ բացառապես Սուրենե Իրամջանի, մեր խմբակցության ղեկավարի հսկայական ջանքերով էր, որ այդ օրը բոյկոտ տեղի չունեցավ և մենք կարողացանք ընտրենք։ Մամուլում նաև հրապարակումներ եղան, որ դուք այդ ձեր նկարտումներում նաև դիմել էիք փոխվարչապետի միջամտությանը, չգիտեմ որքանով է դա ճիշտ։ Հարցս հետևյալն է, այդ ժամանակ արդյոք չէիք մտածում, որ ձեր քայլերով խզում եք քաղաքապետի կապը իր խմբակցության հետ, խզում եք քաղաքապետի կապը կառավարության հետ։ Նախ դուք ստում եք եւ դրա մասին դուք անձամբ գիտեք, եւ ավելին ասեմ, դուք գիտեք, որ մենք անձնական վատ հարաբերությունների մեջ մինչեւ այս վերջերս չենք եղել, չնայած միշտ տարբեր կարծիքներով ինչ-որ փաթեթավորել եք ձեր սիրուն ֆրակցիայից թռնելը, հետո մինչեւ այդ ինչ-որ խնդիրներ, թե ինչ ակնկալիքներ եք ունեցել, չի բավարարվել, ումից եք նեղացած եւ այլն, բայց եթե այդպես հարցնում եք, նախ, այսինքն եթե ստում եք, պետք է ուրեմն ճիշտը պատասխանեմ։ Նախ պարակտում չի եղել, ես միգուցե կնայեմ, կտեսնեմ եւ կարծում եմ այդ ժամանակ նաեւ դուք խոսակցություն եղել, կարողա դուք եք սատարել այդ խոսակցությունը, բայց ես այն անձնավորությունը չեմ, որ ձեր նման ինչ-որ պաշտոնի ուրեմն ակնկալիք ունենա, հետո չստանա ու սկսի ինչ-որ հակառակ բաներ խոսել, դա հստակ ասեմ, եւ դա խնդրում եմ ֆիքսեք։ Եվ ձեր կողմից անձամբ այս տիպի խոսակցությունները ես կարող եմ որպես կոմպլիմենտ ինձ ընդունել, որովհետև շատ հաճելի է, ես այլ բան չէի սպասում, ճիշտ ասած, նշանակում է, որ կա ինչ-որ process, բավականի հետաքրքիր, բայց դուք ստում եք եւս մեկ անգամ կասեմ, որևէ պարակտում, որևէ խոսակցություն, նույնիսկ անձամբ պարոն Մարությանյանի հետ չեմ ունեցել։ Օրվա մի շարք նորությունների մեկ տեսաշարով ծանոթացնենք։ Վիեննայում երեկերեկոյան վերսկսվել են Իրանի միջուկային ծրագրերի շուրջ բանակցությունները, որի նպատակն է վերականգնել 2015-ին աշխարհի գերտերությունների եւ Թեհրանի միջև ստորագրված համաձայնագիրը։ Իրանը շարունակում է կենտրոնանալ նախկին համաձայնագրի մի կողմի վրա, պահանջելով վերացնել պատժամիջոցները։ Բայց 2018-ից, երբ Դոնալդ Թրամփի նախագահության օրոք ԱՄՆ դուրս եկավ համաձայնագրից, Թեհրանը նշանակալի չափով մեծացրել է հարստացված ուրանի ծավալները։ Թեհրանը պնդում է, որ ԱՄՆ-ն նախ պետք է վերացնի Իրանի հանդեպ սահմանած բոլոր պատժամիջոցները, հետո արդեն անդրադարձ կատարվի իր միջուկային ծրագրերին։ Արևմտյան բանակցությունները պնդում են, որ քայլերը պետք է զուգահեռաբար արվեն։ ԱՄՆ-ի և Իրանի բանակցությունները Վիեննայում միմյանց չեն հանդիպում։ Բանակցություններն անցկացվում են եվրոպական բանակցությունների միջնորդությամբ։ Բանակցությունների նախորդ փուլը ավարտվել էր մեկ շաբաթ առաջ։ Արևմտյան գերտերությունները զգուշացնում են, որ բանակցությունների ժամանակը սպառվում է։ Սիրիայի պետական լրատվամիջոցը այսօր հաղորդեց, որ Իսրայելը հրթիռակոծել է սիրիական Լաթաքիա նավահանգիստը։ Հրթիռները հարվածել են նավահանգստի բեռնափոխադրումների հատվածին, որտեղ գտնվում են պահեստները և կոնտեյներները։ ՍԱՆ-ի գործակալության փոխանցմամբ Սիրիայի պաշտպանության նախարարությունը հաղորդել է, որ իսրայելական ագրեսիան նյութական վնասներ է պատճառել։ Այս դեկտեմբերի ընթացքում սա Իսրայելի երկրորդ հարձակումն է միջերկրականի ափին գտնվող Սիրիայի գլխավոր նավահանգստի վրա։ Իսրայելը հաճախ է հարձակումներ գործում Սիրիային, պնդելով, որ հարվածում է իրանական կամ իրանի աջակցությունը վայելող թիրախներին։
Կորոնավիրուսի համավարակը մասնավորապես օմիկրոն կոչվող նոր ենթատեսակի արագ տարածումը ազդում է ոչ միայն մարդկանց ամանորյա ծրագրերի ճամփորդությունների, այլև հանրահայտ ապրանքանիշերի բիզնեսի վրա։ Երկու շաբթի օր Apple ընկերությունը հայտնեց, որ փակում է Նյու Յորքի բոլոր 12 խանութները օմիկրոնի տարածման պատճառով։ Ընկերության ներկայացուցիչն ասել է, որ հաճախորդները կարող են ստանալ առցանց պատվերները։ Օմիկրոնը խիստ վարակի չէ, վարակվում են նաև կորոնավիրուսի դեմ ամբողջովին պատվաստված մարդիկ։ ԱՄՆ-ում կորոնավիրուսով վարակվածների 75%-ը արդեն բաժին է ընկնում օմիկրոնին։ Կորոնավիրուսը ազդեցություն է թողել նաև Հնդկաստանի բուդդիստների ծիսակատարության վրա, որն այս տարի համավարակի պատճառով անցկացվում է առանց հավատացյալների և զբոսաշրջիկների մասնակցության։ Բհութանի վանքում բուդդիստ վանականները դիմակներով ավանդական պարերով ծիսակարգ են անցկացնում, աստվածներից խաղաղություն են խնդրում և վանում չար ոգիներին։ Դիմակները և երաշտական ավանդական գործիքների ձայնային տատանումները ըստ նրանց հավատքի վախեցնում է չար ոգիներին և երջանկություն ու խաղաղություն բերում մարդկանց։ Դեկտեմբերի 27-ից սկսված բուդդայական այս ծիսակատարությունը 3 օր շարունակվելու է։ Լուրերի հաջորդ թողարկումը երեկոյան 8-ին է կհանդիպենք։